Լուրջ մեկ ամիս էին Ժնդի Ամարյանը գտնվում է անազատության մեջ, միայն նրա համար, որ Արևելյան խոհանոց ռեստորանային համալիրը պատկանում է իրեն, և Արևելյան խոհանոց ռեստորանային համալիրում շուրջ մեկ ամիս առաջ տեղի ունեցել անձերի միջև որոշակի խոսակցություն, և դրա պատճառով, որ սեփականատերը հանդիսանում, Ժնդի Ամարյանը այսօր գտնվում է անազատության մեջ։ Մեկ ամսվա ընթացքում եզդիական համայնքի իր ողքի ձայնը չէր բարձրացնում, որովհետև բոլորից հայտնի են ապրիլյան պատերազմի, քառորդյա պատերազմը և դրա հետևանքները։ Մենք լռում ենք, և երկրորդ կարևոր պատճառներից մեկ այն է, որ չխանգարենք նախաքննության ընթացքին, բայց արդեն մեկ ամիս 2-3 օր է, Ժնդի Ամարյանի նկատմամբ տեղի ունեցածի արդյունքում անազատության ոչ մի, այսինքն միայն անազատությունը, ոչ մի հույս չկա, որ Ժնդի Ամարյանը կհայտնվի ազատության մեջ, արդեն մոտ 5 քննիչներ են փոխվել գործի ընթացքում, մենք ունենք բավարար փաստեր, որ Ժնդի Ամարյանը անմեղ է, Ժնդի Ամարյանը մասնակից չի եղել այդ խոսակցությանը, և հակառակ այս բոլոր մեր ապացույցներին և մեր իրավապաշտպանների ներկայացրած բոլոր հիմքերին, այսօր Ժնդի Ամարյանը գտնվում է անազատության մեջ, ասեմ, որ Ժնդի Ամարյանի հարցը ոչ միայն անձնական հարց է, այլ սա մի ողջ ազգի, մասնավորապես Հայաստանի եզդիական համայնքի խնդիրն է, եթե Ժնդի Ամարյանը գտնվի անազատության մեջ, դա նշանակում է, որ Հայաստանի եզդիական համայնքը անազատության մեջ է։ Ժնդի Ամարյանը եզդիական համայնքի առանցքային բարերարներից մեկն է, պարբերաբար օգնություն է ցուցաբերում նաև մեր հայ հասարակությանը, վերջին շրջանում գտնվելով անազատության մեջ օգնություն է ցուցաբերել նաև մեր բանակին։ Միանշանակ տեսնում ենք, որովհետև հենց կալանավորման ընթացքում Ժնդի Ամարյանը ունի առողջական խնդիրներ, և նրան տեղափոխել էին Կից հիվանդանոց, քրեակատարողական հիմնարկի, բայց շատ արագ, առանց ապակիման, առանց բուժումներ ստանալու, հետ են վերադարձրել խուց, և այն փաստերը, որոնք այսօր գոյություն ունեն նրա դեմ, ուղղակի գոյություն չունեն, այսպես ասեմ, ոչ մի հիմնավոր փաստ չկա, որ Ժնդի Ամարյանը գտնվի անազատության մեջ, բոլոր թույլ տվեք դրանց մասին հիմա չխոսել, որովհետև նախաքննությունը ընթացքի մեջ է, բայց Ժնդի Ամարյանի ընտանիքը և իրավապաշտպանները այսօր բոլոր փաստերը ունեն իրենց ձեռքում, ասեմ, որ մեղավորի չակերտավոր մեղավորի հարազատներն են տվել ի օգուտ Ժնդի Ամարյանի, այսինքն որը իրականությունն է եղել, այդ մասին բարձրաձայնել է, բայց այսօր Ժնդի Ամարյանի նկատմամբ տեղի ունեցածը օրինականության սահմաններում չէ։ Հետևաբար եզդիական համայնքը որոշակի ժամանակ հետո արդեն ամսից ավել լռելով դուրս է եկել փողոց իր բողոքի ձայնը բարձրացնելու, և այսու հետ եթե մենք չստանանք պատասխան, դրական պատասխան, այսինքն օրինականություն ապահովելը դա մեր դրական պատասխանն է, եթե լինի օրինականություն, Ժնդի Ամարյանը կհայտնվի ազատության մեջ, իսկ չստանալով պատասխան և նույն իրավիճակը եթե մնա, մենք հայտարարում ենք, Հայաստանի եզդիական համայնքը հայտարարում է, ես խոսում եմ Հայաստանի եզդիական համայնքի անունից, և հայտարարում եմ, եթե ոչ մի փոփոխություն տեղի չունենա, եթե այստեղ շուրջ 2000-3000 մարդիկ են հավաքված, հաջորդ ակցիան ավելի մեծ կլինի, և մենք կդիմենք նույնիսկ նստացույցերի։ Կարծում եք նրա բիզնեսի հետ է կապված խնդիրը, և մինչ այդ որև խոչընդոտներ եղել են բիզնեսի հետ կապված։ Դրա մասին ոչինչ ասել չեմ կարող, հետաքննության ընթացքը ցույց կտա, և երբ որ ավարտի, դրանից հետո մենք կարող ենք խոսել դրանից։ Ուղղակի մեր ճակերտները բացել եք խանգարի գործի ընթացքը, իսկ մենք ցանկանում ենք, որ հայտնվի ազատության մեջ, դրա համար չպետք է խանգարի։ Ինչպիսի միջադեպ է եղել հենց ռեստորանում։ Երկու անձերի միջև որոշակի խոսակցություն է եղել, որի մասին այս պահին չեն կարող ասել, դրանց մասին խոսել դատապաշտպանը, կարծում եմ այս մասին այս պահին խոսելը մի փոքր վաղ է, որովհետև գործընթացը խոսակցությունը ինչ բնույթի է եղել, կարող եք գնահատել։ Ոչինչ ասել չեմ կարող, միայն կարող եմ ասել, որ Ժնդի Ամարյանը 100%-ով
անմեղ։ Եվ ասեմ, որ 3-4 օրեր Ջնդի Ամալյանի մայրը մահացել է, ինքը եւ իր ընտանիքը սկի մեջ էին, եւ այդ իրավիճակով պայմանավորված պատրաստում էին արդեն կողմերից մեկն է բողոք ներկայացրել խոսակցության մասնակից կողմերից մեկն է նրա վերաբերյալ բողոք ներկայացրել Չակերտավոր ասած մեղավոր ծոցմունքը ներկայացրել բայց մնացած բոլոր ծոցմունքները եւ մնացած բոլոր ապացույցները որոնք մեր ձեռքին տակ կան որոնք Ջնդի Ամալյանի դատա պաշտպանի ձեռքին տակ կան դրանք բոլորը խոսում են Ջնդի Ամալյանի անմեղության մասին ով է դատա պաշտպանը Գեղամ պետրուսի։ Այսօր մենք մեր անունք արդեն արեցինք, ներկայացրեցինք մեր բաց նամակները, սպասել ենք պատասխանի և մնացած պրոցեսները ընթացքի մեջ պայմանավորված մեր դատապաշտպանի և մնացած անձանցի կողմից գործել որոշակի առնչություն։